Ապրիլի 25-ին լույս 26-ի գիշերը Ադրբեջանա-Ղարաբաղյան զինված դիմակայության գոտում հակառակորդը կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը խախտել է ավելի քան 80 անգամ, օգտագործելով իր զինանոցում գտնվող գրեթե բոլոր տիպի հրետանային միջոցները և զրահատեխնիկան, մասնավորապես 60-82 մմ-անոցական անետներ, ՌՊԳ-7, ՀՀՆ-9 ու ՀԱՆ-17 տիպի նռնականետ, ԶՈՒ-23 2 տիպի զենիթային կայանք, ռեակտիվ հրթիռային կայանք և տանկ։ Բացի մարտական հենակետերից հակառակորդը ՄՄ-21 կայանքից արկակոցման է ենթարկել Մարտակերտ բնակավայրը։ Հրետանային կրակ է վարվել նաև Մատաղիսի ուղությամբ։ Հակառակորդի կողմից կրակի դադարեցման պայմանավորվածությունների խախտման արդյունքում մահացու վիրավորումներ են ստացել Պաշտպանության բանակի պայմանագրային զինծառայողներ Տիգրան Մխիթարի Պողոսյանը և Արամ Նիկոլայի Արուշանյանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորեստյան ծանր վիշտը և իր զորակցությունը հայտնում զոհված զինծառայողների ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Հակառակորդի ագրեսիվ գործողությունները չեզոքացնելու նպատակով Ղարաբաղյան բանակը դիմել է կանխարգելիչ քայլերի և թիրախային հարվածներ հասցրել նրա առաջնային դիրքերին ու կրակային հենակետերին, պատճառելով կենդանի ուժի և զինտեխնիկայի նշանակալի կորուստներ։